Հարգելի քաղաքացիներ, ապրիլի 9-ը իրոք կարևոր օր է։ Ընտրությունների կեղծումը, ինչը նորություն չի մեր երկրում, ծանր հանցանք է։ Եվ ապրիլի 9-ին այդ հանցանքը հասնելու է իր ավարտին։ Մինչև ապրիլի 9-ը բոլոր նրանք, ով մասնակցել էին այդ հանցանքին, իսկ դա խմբակային հանցանք է, միջազգային հանցանք է, որովհետև այդ հանցագործության մեջ մասնակցում են և այլ պետությունների ներկայացուցիչները, որոնք օրինականացնում են կեղծ ընտրությունները, և մեր երկրի քաղաքացիները, որոնք որ իրենց գործողություններով սատարում են ընտրությունների արդյունքների, կեղծ արդյունքների, և պետական մարմինները, որոնք որ անգործություն են ցուցաբերում, մի խոսքով դա լուրջ հանցագործություն է, և մինչև ապրիլի 9-ը այդ հանցագործությունը դեռ անավարտ է։ Եվ մինչև ապրիլի 9-ը բոլոր նրանք, ով եղել են այդ հանցագործության մասնակիցները, դեռ ժամանակ ունեն ընդունել որոշում, որը որ թույլ չի տա, որ այդ հանցագործությունը հասնի իր ավարտին։ Բոլորս հասկանում ենք, որ անավարտ հանցագործությունը հանցագործություն է, բայց լիովին այլ է ավարտին հասցրած հանցագործությունը։ Դա այն անշրջադարձ օրն է, որ այդ բոլոր մարդկանց համար ելներում բեկում չի լինի։ Ապրիլի 9-ը նաև այն օրն է, երբ Սերժ Սարգսյանը մի տեղ ավակելու է բոլոր նրանց, ով իր հետ միասին եղել է այդ հանցագործության մասնակիցները։ Կարելի է ասել, որ բոլոր նեխած ձվերը ավակվելու են մի զամբյուղի մեջ։ Ժողովուրդը իրավունք ունի փակել իրենց այդ զամբյուղում։ Ժողովուրդը կարող է անել այնպիսի գործողություններ, որ իրենք չկարողանան այդտեղից դուրս գան, մինչև չճանաչեն ժողովրդի կողմից ներկայացրած պահանջները։ Ես անում եմ առաջարկ Ռաֆի Հովհաննեսյան։ Այդ օրը այն բանակից, որ դուք ունեք, իսկ դուք ունեք 500,000-ից ավել բանակ, Չինգիզխանը ուներ 500,000-ից պակաս մարդ և գրավեց աշխարի 2/3-ը, Եվրասիա մայր ցամաքի, Նապոլեոն ուներ 500,000-անոց բանակ և ամբողջ Եվրոպան ենթարկեց իր կամքին, դուք ունեք հզոր բանակ, որը որ կարող է փոխել իրադրությունը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ տարածաշրջանում։ Ես խնդրում եմ ընդամենը 50,000 մարդ, և պատրաստ եմ այդ մարդկանց գլխավորել այդ օրը, որպիսի այդ նեխած ձվերը մնան այդ զամբյուղում, որտեղ որ Սերժ Սարգսյանը իրենց կհավաքի։ Այդ որոշումը իհարկե դուք պիտի ընդունեք, և անկախ նրանից ինչ կորոշեք, մենք այսօր բոլորս մեր կամքով միանում ենք ձեր կամքին։ Իրոք ապրիլի 9-ը դա այն օրն է, երբ մենք միասին պիտի հաստատենք նոր Հայաստանը։ Հայաստան!